Բարև սիրելի քույրեր եղբայրներ, Աստուանովս սկսում ենք այսօրվա մեր ժողովը։ Աղոթում ենք Տերը, մեր հոգու աչքերը, ականջները բացի, տեսնենք, լսենք, հասկանանք եւ մեր հոգու համար հաց լինի, մեզ համար սնունդ լինի, Հիսուսի անունով, ամեն։ Այսօրվա իմ խոսքը սկսում եմ Հովանեսի 3-րդ գլուխ 1-ից մինչև 7-ը համարները։ Եվ Փարիսեցիներից մի մարդ կար, անունը Նիկոդեմոս, հրյաների իշխան։ Սա գիշերը Հիսուսի մոտ եկավ եւ ասեց նրան. «Ռաբի, գիտենք, որ Աստվածանից վարդապետ ես եկել, որովհետեւ ոչով չի կարող այդ նշանները անել, որ դու ես անում, եթե Աստված նրա հետ չլինի»։ Հիսուսը պատասխանեց եւ ասաց նրան. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը վերստին չծնվի, կարող չէ Աստու արքայությունը տեսնել»։ Նիկոդեմոսը նրան ասաց. «Մարդ ինչպես կարող է ծնվել, որ ծեր է, միթե կարող է երկրորդ անգամ իր մոր արքան դմտնել եւ ծնվել»։ Հիսուսը պատասխանեց. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը ջրից եւ հոգուց չծնվի, նա կարող չէ Աստու արքայությունը մտնել»։ Մարմնից ծնվածը մարմին է եւ հոգուց ծնվածը հոգի է։ Մի զարմանար, որ ասացի քեզ, թե պետք է ձեզ վերստին ծնվել»։ Ուրեմն այստեղ Հիսուսը խոսում է Նիկոդեմոսի հետ, որ ինքը հրյաների, Փարիսեցիների մեծերից էր, ուսուցիչներից էր, եւ զարմանում է, որ Հիսուսն ասում է պիտի նորից ծնվել, այսինքն իր համար նորություն էր եւ այդ հասկացողությունը իր մոտ չկար։ Ասում է, միթե կարելի է ձեր մարդը նորից մոր արքան դմտնի։ Ինչտեղ էր Հիսուսի այդ վերստին ծնունդ ասելը, հոգու ծնունդը նշանակում էր։ Ինքը ասաց, որ եթե մեկը ջրից եւ հոգուց չծնվի, կարող չէ Աստու արքայությունը մտնել։ Ջրին մկրտությունը, ինչպես որ Հովանես մկրտիչը եկավ եւ քարոզում էր եւ մկրտում էր ժողովրդին ջրից, ջրով, եւ ինքը ասաց, որ ես ձեզ ջրով եմ մկրտում, բայց մեկը գգա, որ ինձանից շատ ավելի մեծ է, որ ես արժանի չեմ իրա կոշիկի կապեր արձակել, ինքը ձեզ հոգով եւ կրակով կմկրտի։ Եվ ինքը Հիսուսը ինքն էլ Հովանես մկրտչի ձեռքով մկրտվեց, որպես կանոն, որ ամեն հավատացյալները որպես նշան պիտի հավատան եւ մկրտվեն։ Եվ ինքն էլ իր աշակերտներին նույնպես ասաց, որ գնացեք, աշակերտեցեք, մկրտեցեք եւ քարոզեք։ Ուրեմն ջրի մկրտությունը մեկ մասն է եւ հոգու մկրտությունը ուրիշը։ Ջրի մկրտությունը ցույց է տալիս, որ մենք մեղքերի մեջ մեռնում ենք եւ Հիսուսի մեջ հարություն ենք առնում։ Այդ մեր հոգու ցանկության արտահայտությունն է դրսևանց, բայց բան կա, որ պիտի մեր հոգու մեջ կատարվի։ Այսինքն այն, ինչ որ մեր մեջ է կատարվում, այն էլ երկրորդ մասն է։ Մեկ ջրի մկրտությունն է, այդ հավատքի արտահայտությունն է, որ մեր ցանկությունը, բայց այն սրտի ներսի ցանկությունը, այն հոգու մկրտությունը։ Ուրեմն ես բացատրությունը կարող ենք տեսնենք առաջին Պետրոս, առաջին գլուխ, ուրեմն առաջին Պետրոս ներողություն, երկրորդ գլուխ 1-ից 5 համարները, կկարդամ համարները. «Արդեն քցելով ամեն չարությունը եւ ամեն ներողություն, Պետրոս 1:22-25. Առաջին Պետրոս 1:22-25. «Սուրբ Հոգուն միջոցով ձեր անձերը սրբելով ճշմարտության, հնազանդությամբ, անկեղծ եղբայրասիրության համար մաքուր սրտով իրար սերտ սիրեցեք, վերստին ծնված լինելով ոչ թե ապականության սերմից, այլ անապական սերմից, Աստծո կենթանի ու հավիտենական խոսքովը, որովհետև ամեն մարմին խոտի պես է, եւ մարդի ամեն փարքը խոտի ծաղկի պես. Խոտը չորացավ եւ նրա ծաղիկը թափվեցավ, իսկ Տերոջ խոսքը մնում է հավիտյան, եւ սա այն խոսքն է, որ ձեզ ավետարանվեցավ»։ Ուրեմն, ստե երկու ծնունդը ցույց տալիս, մեկը ապականվող, ապականության սերմից, որ սովորական ծնունդն է, որ մարդ ծնվում է,
Անապականության սերմից, աստու խոսքից, այսինքն մենք պետք է աստու խոսքից ծնվենք, որովհետև որ աստու խոսքն է, որ մեզի տանում է դեպի կյանք, ինչպես որ մարմինը, այդ մեղքի մարմինը մարդուն տանում է դեպի մահ, մեղքի պատճառով աստու խոսքն էլ մեզի տանում է դեպի հավիտենական կյանք. Այստեղ մեր հակառակություն կա մարմնի եւ հոգու մեջ, հավատացյալի մեջ, որ անընդհատ այդ պայքարը գնում է, քանի որ մենք կենթանի ենք աստու հոգին եւ մարմնի ցանկությունները պատերազմի մեջ են եւ մեն աստու հոգին գալիս է, որ այդ հաղթանակը մեզ տա, որ մենք կարողանանք մեղքին հաղթենք, որ դեպի կյանք գնանք։ Ասում եմ, հոգին կյանք ու խաղաղություն է սիրում, բայց մարմինը այդ ցանկությունները, աշխարհի ցանկությունը, աշխի ցանկությունը կամ հոգու հպարտությունը։ Ռոմեացիս 8-րդ գլուխը կարդամ համարները 13-17-ը, որովհետև եթե մարմնավոր ապրեք, կմեռնեք, բայց եթե հոգով մարմնի գործերը սպանեք, կապրեք, որովհետև որոնք որ աստու հոգովն են վարվում, նրանք աստու որդիք են, որովհետև դուք ծառայության հոգին չարակ, որ դարձյալ վախենակ, այլ որդեգրության հոգին առակ, որով աղաղակում ենք Աբբա Հայր, նույն ինքը հոգին վկայություն է տալիս մեր հոգուն հետ, որ մենք աստու որդիք ենք, եւ եթե որդիք, ապա ժառանգներ էլ, աստո ժառանգներ եւ Քրիստոսի ժառանգակիցներ, որ եթե նրա չարչարանքներին կցորդենք, փառքին էլ մասնակից կլինենք։ Ուրեմն այստեղ ասում է կարևորությունը ի՞նչ է, որոնք որ աստու հոգով են, նույնպես էլ հոգով են վարվում, այսինքն ի՞նչ, այսինքն հնազանդվում են եւ ըստ աստու խոսքի ապրում են, այդ հնազանդությունը շատ կարևոր է։ Այդ հնազանդում ինքը Տեր ինքը ասավ, ես ձեզ որբ չեմ թողնի, ասած ես կարևորա, որ գնամ, ինքը հարություն առավ գնաց եւ հորից խնդրի, որ Սուրբ Հոգին մեզ համար ուղարկի եւ ասավ Սուրբ Հոգին, որ գա, ձեզ ամեն ճշմարտությունով կառաջնորդի, ձեզ դեպի ճշմարտություն կառաջնորդի։ Եւ երբ որ Սուրբ Հոգին գալիս է մեր մեջ, աստու Սուրբ Հոգին եւ մեր հոգին վկայում են, որ մենք աստու որդիներ ենք։ Մենք ինչպես ծնվում ենք մեր ծնողներին, ասում ենք հայր, աշխարհիկ մեր հայրն է, երբ որ Սուրբ Հոգով ծնվում ենք, այն ժամանակը, որ կարողանում ենք ասենք հայր մեր, որ երկնքումն ես, այսինքն այն ժամանակը իսկականից հայր Աստվածը մեր հայրը դառնում, Աբա Հայր, այդ ժամանակը, որ մենք աստու հոգին մեր մեջ ունենանք, իրանից ծնված լինենք, ինչպես որ մարմնով մեր հորը հայր ենք ասում, որտեղ իրանից ենք ծնվել, երբ որ աստուց էլ ծնվում ենք աստու հոգով, այն ժամանակ ինքը իսկականից մեր Աբա Հայրն է դառնում, ու այդ որ աղոթում ենք հայր մեր, այդ իսկականից մերն է դառնում։ Այս Ռոմեացիս 10:10 Որովհետև եթե բերանովը Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվավ նրան մեռելներից կապրես, քանզի սրտով հավատում ենք արդարանալու համար եւ բերանով դավանում ենք փրկվելու համար։ Այստեղ ուրեմն երկու բան է կատարվում, մայդ մեր լեզվով է, որ պիտի խոսենք, մայդ մեկ էլ այն, որ ինչ-որ մեր սրտում է կատարվում։ Միայն լեզվով ասելը բավական չէ, ինչու, որտև ամենն էլ ասում են, ասում են, չարն էլ գիտի, որ Հիսուսը կա, չարն էլ գիտի, որ Աստված կա, այդ մեր ասելը բան չի փոխում, այն ժամանակ, որ աստու խոսքը գա մեր սրտի մեջ եւ մեր մեջ փոփոխություն առաջացնի, այն ժամանակա, որ այս գրվածները կատարվում է, որտեղ աստու խոսքն ասում է ոչ թե խոսքով ու լեզվով, այլ գործով եւ ճշմարտությունով, այսինքն մեր հավատքը պիտի գործի վերածվի, պիտի մեր մեջ գործի, մեզ փոխի, այդ վրեստին ծնունդը մեր մեջ առաջ գա, որ քիչ-քիչ այդ արդեն արտահայտվում է դեպի դուրս էլ։ Պարզ, այստեղ
Ասում ենք նորից Աստու խոսքին առաջին Պետրոս ուրեմն երկրորդ գլուխ 1-ից 5 համարները Արդեն գցելով ամեն չարությունը եւ ամեն խափեությունը եւ կեղծավորությունները եւ նախանձը եւ ամեն չարախոսությունը նորածին երեխաների պես ցանկացեք այն բանավոր անխարդախ կաթին, որ նրանով աճեք դեպի փրկությունը։ Եթե ճաշակել եք, որ Տերը քաղցր է, որին մոտեցել եք այն կենթանի վեմին, որ թեև մարդկանցից անարգված, բայց Աստու մոտ ընտրված եւ պատվական է։ Դուք էլ կենթանի քարերի պես շինվեցեք հոգևոր տաճար, սուրբ քահանայություն, որ հոգևոր պատարակներ մատուցանեք Աստուն ընդունելի Հիսուս Քրիստոսի ձեռով։ Այստեղ հավատացյալների վիճակի մասին է խոսում, պարզա, որ մեկը, երբ որ հավատքի կյանքն է ընդունում, էլ չի եթում մարդ սպանի կամ չի եթում գողություն անի, բայց մեղքեր կա, որ աննկատելի են մեզ համար, ձեռի հետ այդ մեղքերն էլ գործում են, չենք էլ նկատում, բայց պիտի ավելի ուշադիր լինենք, ըստ հատուկ շեշտումը, այդ մեղքերը, խափեություն, կեղծավորություն, նախան, չարախոսություն, այս են մեղքերն են, որ մենք միգուցե շատ ուշադրություն չենք դարձնում, բայց նույնքան կարևոր են, կարևոր են, որ մենք պիտի ուշադիր լինենք մեր ամեն ինչին, մեր ամեն ասացին, խոսացին, վարսկին, նայվածքին եւ Այն չի, որ մենք եթե մարդ չենք սպանում, եթե օրինակ գողություն չենք անում, էլ արդեն մենք սուրբ ենք, շատ աստիճաններ կա, շատ դասարաններ կա, մենք Աստված մեր ուսուցիչն է, մենք աշակերտներն ենք, երբ որ ծնվում ենք, ոնց որ երեխան մանկապարտեզ է երթում, հետո նախակրթարան, հետո տարբեր դասարաններ, մինչև ավարտումա, մենք էլ որ ծնվում ենք, սնվում ենք, մեծանում ենք Աստու խոսքով եւ Տեր քիչ-քիչ մեր մեջ այդ փոփոխությունը առաջ է բերում, ինչպես որ երեխան տան մեջ դասյարակում է, հետո դպրոց է գնում, տարբեր փուլեր անցնում, մինչև մարդը մի հատ մարդ է դառնում, որ կարող է հասարակության մեջ աշխատի, ապրի, գործի, մենք էլ հոգևոր կյանքի մեջ նույնն է մեզ հետ կատարվում։ Այսինքն տարբեր փուլեր ենք անցնում եւ Աստված միշտ գուրգուրանքով, սիրով, քնքշանքով ամեն մեր մեղքերը այնպես որ սիրով, որ մենք չնեղանանք, այնքան նուրբ ավարվում մեզ հետ եւ Սուրբ Հոգին մեզի ցույց է տալիս մեր մեղքերը, որ սկսում ենք քիչ-քիչ փոխվել իր մեջ։ Ասում եմ, դուք այդ ամենը պիտի ձեզանից հեռացնեք եւ ինչպես մոր կաթը նորածնի համար կարևոր է, որպեսի աճի եւ քաղցրա իր համար, ուտում է, սնվում է ու մեծանում է, Աստու խոսներ մեզ համար պիտի սնուն դառնա հոգեվոր կյանքում, որ աճենք։ Ասում եմ, ցանկացեք բանավոր անխարդախ կաթին, որ աճեք։ Մեր աճելու միակ միջոցը Աստու խոսքն է, որ այդ Աստու խոսքը ուտենք, ինչպես նորածինը մոր կաթը ուտում է եւ սկսում է աճել, մենք էլ միակ մեր հոգեվոր աճը Աստու խոսքով է, պիտի ուտենք, այսինքն պիտի սովորենք եւ այդ գործածենք մեր կյանքում, հնազանդվենք այդ խոսքին, այդ շատ կարևոր է։ Կարող է մենք տարիներ Աստու խոսքը կարդանք, կարող է եկեղեցի երթանք, կարող է, բայց եթե մինչև դրանք մերը չդարձնենք, ճիշտ նշանակում է սեղանին լիքը ուտելիք լինի, բայց մինչև մենք չվերցնենք, ուտենք այդ մեզ սնուն չի տա, կամ եթե բժշկի երթանք, մեզ համար դեղամիջոց կրի, չէ, մինչև այդ դեղը չառնենք եւ չուտենք մեր հիվանդությունը, չի բժշկվի, չեն կարող ասենք արդեն բժշկի գնացինք, լավացանք, նույնն էլ հոգևոր կյանքում է, երբ որ Աստու խոսքը կարդում ենք, սիրելիներ, այդ պիտի մերը դարձնենք, այդ մերը դարձնելը ոնց է, ինչպես կերակուրն ուտում ենք, մեզ սնունդ է լինում, այդ պիտի գործադրենք, եթե ասում ես սուտ մի խոսի, եթե ասում ես մի կեղծավորի, եթե ասում ես խափեություն մի արա, եթե ասում ես մի նախանձի, Սուրբ Հոգին, որ գալիս է մեր մեջ, մեզի ցույց է տալիս, մեր ներսն է մեզի ցույց տալիս, մեր մեղքերն է մեզի ցույց տալիս, ասում է Աստու խոսքը հայելու նման է, Աստու խոսքը մեզ համար բացում է, որ մենք տեսնենք մեր իրական, մեր հոգու դեմքը հայելու մեջ տեսնենք, ինչպես հայելու մեջ նայում ենք, մեզ տեսնում ենք, չէ, մազներս սարկում ենք, շորներս, Աստու խոսքն էլ հայելու նման, մենք տեսնում ենք, մենք մեր ներսի մարդը տեսնում ենք եւ պիտի այդ տեսածը չանտեսենք, պիտի տեսածը աշխատենք, որ Աստու խոսքի համեմատ հնազանդվենք եւ ուզենանք, որ այդ մեզանից հեռանա, բայց մարդը տկար է եւ չի կարող ինքը իր ուժերով այդ փոփոխությունը, այդ
et kamke, et uje ira mesh gtni vor en qatari hends mat nopataknerits vor ter ashkhar eka vor marti nman mart araratsi nman amen et puler ansni tarber djvarutyuner vor mart ira kyanqi shrjanum ansnuma inkn el ansni vor liovin me martun haskanuma yev ira tqarutyunere asma astvas tesa martu tqarutyuna yev ira bazuk oknutyan ugarkets ira vortun ugarkets vortev ink tesa vor mart ira uje չի կարող աստուն հաճելի դառնա։ Ուրեմն աստված իր որդուն ուղարկեց, որ իրան հավատալով մենք ուժը ստանանք եւ կարողանանք այն ելնենք, որ ինչ որ սկզբից աստված նպատակ ուներ մենք ելնենք, այսինքն իր հետ հաղորդակից ելնենք։ Աթամը մեղքի պատճառով դրախտից դուրս վռնդվեց, չէ՞։ Աստված մեզի ստեղծել էր մարդ արարածին, որ դրախտի մեջ իր հետ քայլեր, շփվեր, խոսեր, աստու ներկայության մեջ ապրեր, մարդու բնությունը հետա, այն որ աստու իրա մեջ ունի, միշտ մեր դատարկություն իրա մեջ ունի, որ այդ դատարկությունը ոչ մի բանով չի լցվում, ոչ հարստություն, ոչ ընտանեկան ուրախություն, ոչ մի բան, այդտեղ հատուկ աստունն է, եւ միչե մարդը աստուն չի գտնում, այդ չի լրանում։ Տեսել եք սելեբրիթիները, հարուստ մեկերը, զարմանում ես, երբեմն մարդասպանու իրան ինքնասպանություն են անում, որովհետև այդ ամեն ինչը, որ ունեն, փող, հարստություն, տեսնում ես, ինչ մեծ-մեծ տուներ ունեն, ինչքան փող ունեն հաշիվների մեջ, օրինակ, բայց ուրախ չեն, ու վերջն էլ ինքնասպանություն են գործում, ինչու, որովհետև այդ դատարկությունը, այդ ամեն ինչը չի լրացնում այդ դատարկությունը, այդ տեղը հատուկ աստու տեղն է, եւ պիտի աստու Սուրբ Հոգին գա, բնակվի, հետո այն ժամանակ ամեն ինչ մարդու համար գեղեցիկ կլինի, ամեն ինչ հաճելի կլինի, որովհետև կյանքը սիրես, իսկական կյանքը կհասկանաս, որ կյանքը հարստության մեջ չի, կյանքը գեղեցկության մեջ չի, կյանքը շորի մեջ չի, հագուստի մեջ չի, կյանքը այն ուրախությունն է, որ դու աստու հետ ապրում ես, այն ուրախությունն է, որ աստու հետ աղոթելիս վայելում ես, որ ոչ մի հարսանիք, ոչ մի, ես ինչ եմ անում, կլաբ գնալուց այդ ուրախություն չես կարող զգաս, այդ իսկական ուրախությունը մարդը աստու ներկայության մեջ է զգում և վայելում։ Այդպես որ ասում եմ, աճեք այդ կաթով, աճեք այդ կաթով, եւ ամեն ինչ որ մենք Աստվածանից ստանում ենք մեր մեջ, մերն ենք դարձնում, պատկերացրեք մի հատ եկեղեցի, մի հատ շենք, որ սարքում են քար, քարի վրա դնում են, մինչեւ այդ լրանում է այդ շենքը, չէ՞։ Ուրեմն ասում եմ, ամեն ինչ որ կատարվում է, ասում եմ, ձեր հոգևոր տաճարն է սարքվում, ամեն այդ քայլերը կենթանի քարեր են, որ գալիս է եւ այդ հոգևոր տաճարը սարքվում է եւ Աստված բնակվում է իրա մեջ։ Աստված բնակվում է իրա մեջ։ Հիմա ես մի հատ բան եմ ուզում ցույց տամ, եթե կարելի է եղբայր տեղավորեք, ուզում եմ աչքներովս տեսնենք, որ այդ պրոսեն ոնց է կատարվում այդ փոփոխությունը մեր հոգու մեջ։ Okay. Ես շատ վաղուց էր մտածելի մեզ գործ անեմ, այսօր մտածամ ամենալավ ժամանակն է։ Ուրեմն տեսեք, պատկերացնենք, սրանք մարդ են, մարդ, սովորական մարդ, մենք ենք։ Այս մեկը հավատքի այգե, խաչի իրա վրա է, բայց այս մեկը սովորական մարդ է, անհավատ է, չէ՞։ Հիմա սրանք արդյոք իրար հետ տարբերություն ունեն, իրաց բովանդակություն նույնն է, չէ՞, նույն խմելիքն է, բայց միայն այս աստու ընդունելը, խաչը իրա վրա կա, բայց իրականում իրա ներսը նույնն է, ինչ որ այս որ չի ընդունել։ Մենք էլ հավատքի են գալիս, աստուն ընդունում ենք, բայց կարևորը այն չի, որ մենակ ընդունում ենք, այն փոփոխությունը, որ մեր մեջ առաջա գալիս, այդ է, որ մեր աստու հոգին գալիս է եւ մեր բովանդակությունը, մեր մեջը փոխում է եւ դառնում ենք աստու մարդ։ Դառնում ենք աստու մարդ։ Հիմա մենք ուզում ենք, որ աստու մարդ դառնանք, գալիս ենք, պիտի բացենք այդ մեր սրտի դուռը, ինչպես հիմա այս խմիշկի դուռն եմ բացում, դուք մարդ ուզում ա սրտի դուռը բացի, երբեմն հեշտ բացում ենք, երբեմն պինդա չենք կարողանում։ Քույր աստղի կարելի է բացեք։ Այստեղ որ մեր քույր եղբայրների աղոթները մեզի օգնություն ա գալիս, այսինքն գալիս ա օգնում ա մեզ,
որ մենք մեր սրտի դուրը բացենք, այդ որ Տերն ասում է ուրիշների համար աղոթեք, քույր եղբայրների համար աղոթեք, շնորհակալություն, այս ձեր աղոթներն է, որ ես չեմ կարողանում բացեմ, աշխատում եմ, բայց իմ ուժը չէր ներում, բայց Տերն ասում է աղոթեք իրար համար, ինչպես Աստղիկ քույրը եկավ ինձ օգնեց, այս բերանը բացանք, մեր աղոթներն էլ օգնում է մեր քույր եղբայրներին, որ իրանց սրտի դուրը բացեն Աստու առաջ, իրանց ուժ է տալիս, զորություն է տալիս, այդ է որ շատ կարևոր է իրար համար աղոթելը, սրտի դուրը բացում ենք և աղոթում ենք, Տեր, դու արի և իմ մեջ բնակվի, Տեր, արի դու մեր մեջ բնակվի, Աստու հոգին Սուրբ հոգին ջուրի է նմանվե, չէ, ես մեկ էլ ես կարող եմ բաց, ուրեմն մենք ասում ա, պիտի դադարգվենք, Աստու խոսքը ինչ ասում, ասում ա, հայրենավանդ ունայն վարմունքից, հայրենավանդ ունայն վարմունքից, ուրիշ տեղ ասում ա, տկիդության ժամանակի առաջի ցանկություններից, այսինքն այն ինչից, որ մենք մեկ կյանք ապրել ենք և մեր բնության մեջ ա, և Աստուն հաճելի չի, Աստու խոսքի հակառակը պիտի ազատվենք, և այդ քայլ-քայլ ա կատարվում, աղոթում ենք Տեր Աստված, այսինչ տկարությունից ինձ ազատի, պիտի տեղ բացենք Աստու համար, և Աստված գալիս ա Սուրբ Հոգին լսնում ա, արդեն տեսնում եք, այս սրահետ նույնը չի, էլի նորից ուրիշ տկարություն, մենք մեկ-մեկ այդ կենթանի քարերն ենք դնում մեր տաճարի մեջ, իմացակ ամեն քայլ, որ անում ենք, ամեն մեղքից, որ հեռանում ենք, ամեն Աստու խոսք, որ մեր մեջ կատարում ենք, աղոթում ենք, Աստու պատվիրաներն ենք կատարում, քայլ-քայլ այդ տաճարի քարերն ենք դնում, էլի նորից ուրիշ տկարության համար ենք աղոթում, Աստու Սուրբ Հոգին գալիս է մեզ զորություն է տալիս, լցնում է մեր դադարկությունը և զորություն է տալիս, որ այդ ինչ որ աղոթել ենք, որ մեր տկարությունն է և Աստու խոսքի հակառակը իրան դեմ գնանք, էլ նորից Սուրբ Հոգին գալիս է մեր մեջ բնակվում է, տեսեք քիչ-քիչ գույնը փոխվում է, և նորից, և նորից, ենենց ամեն մի քայլի մենք կերպարանափոխվում ենք, ամեն մի քայլի մենք կերպարանափոխվում ենք, և այսպես, հիմա տեսնում եք գույնը նույնը չի, ճիշտ է, նույն բանը մեր հոգու մեջ ա կատարվում, այսինքը մենք ազատվում ենք այդ մեր հայրենավանդ մեղքի բնությունից, այդ չարից, որ մեր մեջ կա, այն անհաճելի բաներից, որ Աստված մեր մեջ չի հաճում, Աստու խոսքը մեր մեջ քիչ-քիչ բնակվում է, տեսնում եք տարբերությունը, չէ, ինչքան մենք Աստուն մոտենանք, մենք ավելին կփոխվենք և կհեռանանք այս աշխարհիկ մեր վիճակից, մենակ այս պարագայում ա, որ մենք Աստու հոգին գալիս ա մեր մեջ բնակվում ա, և ասում ա, այն ժամանակ Աստու հոգին, որ մեր մեջ ա եկի արդեն, չէ, և մեր հոգու հետ վկայում են, որ մենք Աստու զավակներ ենք, այս ժամանակա, որ մենք հավիտենական կյանքը կունենանք, եթե ոչ մենք նույն հան հավատի նման ենք, որտև չարերն էլ են հավատում, որ Աստված կա, բայց եթե մենք այս պրոսեի մեջ գնանք, որ Աստու հոգին մեզ օգնությանը հասնում, որ մենք ձերբազատվենք մեր մեղքերից և հնազանդվենք Աստու խոսքին, այն ժամանակ Աստու հոգին մեր մեջ ա, և վկայում ա, որ մեր հոգու հետ միասին, որ մենք Աստու որդիներ ենք, ու ասում Աստու խոսքը, որ եթե որդիներ ենք, Քրիստոսի ժառանգակիցն ենք, և ինչպես Քրիստոսը հարություն առավ մեռելներից, նույն հոգին մեզ էլ հարություն կտա մեռելներից, և մենք էլ հավիտյան կապրենք, միայն այս պարագայումը սիրելիներ, պիտի Աստու հոգին գա, ինչպես Հիսուսին հարություն տվավ մեռելներից, մեզ էլ հարություն տա մեռելներից, այս շատ կարևոր ա, մենք ասում ենք Աստված մեզ հետ,
ճիշտ է, Աստված գալիս է մեր մեջ, բայց մենք էլ պիտի Աստու հետ ելնենք։ Էս շատ կարևոր է։ Աստված ինքը եկավ, որ մարդու մեջ բնակվի, բայց մենք էլ պիտի Աստու հետ մտնենք երկխոսության մեջ, պիտի կենդանի հարաբերություն ունենանք։ Էս ժամանակա, որ մենք Աստու հետ մոտենում ենք, եւ Աստված սկսում է մեզ հետ խոսել, մեզ համար բացատրել, մեր սխալները, մեղքերը ցույց տալ եւ ուշ տալ, որ մենք կարողանանք ազատվենք։ Դա շատ կարևոր է։ Եվ ասում է, ինչպես որ մենք չարչարանանքներին մասնակից ենք ելում, Հիսուսը չարչարվեց, խաչվեց, հարություն առավ, մենք էլ այս պրոսեի մեջ, որ գալիս ենք, ազատվենք մեր այն բնության, մեղքի բնությունից, այդ չարչարանքա, չէ՞, ասում է, լայն ճանապարհը հեշտ է, ամենը հեշտ ճանապարհն է, ով ինչ ուզի անի, բայց երբ որ գալիս ենք Աստու, ճանապարհն ենք ընտրում, ասում է, նեղ է ճանապարհը, այսինքն շատ բաներ մեզի ճնշում է, որ մենք պիտի հրաժարվենք, եւ այդ հրաժարվելը մարմնի համար, որ ցանկության մարմինաշ դժվար է, որտեւ ինքը ձգտում է դեպի աշխարհիկ, դեպի ցանկություններ, մարմնի ցանկություն, եւ ստեղ հակառակություն կա, եւ այդ պատերազմը շատ դժվար է, դժվար է, ով ասի հեշտ է, տարբեր պարագաներում կարող է, հեշտ պարագաներ էլ կան, դժվարն էլ կան, բայց ամեն դեպքում այս պատերազմը մահի ու կյանքի պատերազմը, այսինքն այդ աստիճան կարևոր է։ Ասում է, կյանքն ու մահը դրել եմ առաջներդ, կյանքը ընտրեք օրհնություններով կամ մահը անեսկներով։ Շատ կյանքի ու մահի պայքարը մեր կյանքի ընթացքը, եւ մենք ամեն րոպե պիտի պատրաստ լինենք, որ կյանքն ընտրենք, որտեվ ասում է, դաժան առյուծի պես չարը մանա գալիս մեկին ճարի հոշոտի։ Մենք ճիշտ մեր ականապատ բանի մեջ ենք, տարածքի մեջ ենք։ Հիսուս այդ ականների ճանապարհով գնաց, նշաններ ա դրել, որ դուք իմ ոտերի տեղը ոտ դրեք, Աստու խոսքը ասում ա, որ այդ ականներին չհանդիպեք։ Ականները ինչ են, մեղքերն են, տարբեր մեղքեր, որ կարող են մեզի վնասեն, մեզի սպանեն, բայց եթե Հիսուսի ոտքերի տեղ ոտ դնենք, այդ ականապատ դաշտից կանցնենք եւ դեպի կյանք կանցնենք, կփրկվենք։ Եւ դա է, սիրելիներս, որ Աստու հոգին ամենակարևորն է, որ մենք պիտի իրա հետ հաղորդվենք, շփվենք եւ մեր մեղքերից ազատենք։ Տա Աստված, որ մենք իսկապես այն ինչ որ կարդում ենք, աղոթենք եւ Տերը մեր մեջ գործի, եւ մենք ազատվենք մեր մեղքերից, մեր տկարություններից եւ այն ամեն ինչից, որ Աստված չի սիրում, որտեւ Աստված հոգի է եւ ինքը հոգով պաշտողներին է սիրում։ Մենք եթե իրա որդիներն ենք, ասում է, պիտի հոգով ու ճշմարտությունով իրան պաշտենք, ու երբ որ իրա հոգին գալիս է մեր մեջ, արդեն այդ մեր աղոթները, մեր պաշտամունքն էլ Աստուն հաճելի է դառնում, որտեւ ճիշտ որ իրա լեզվով ենք իրա հետ խոսում, եւ այն ժամանակ Աստված մեր աղոթները լսում է եւ մեր մեջ մեր փոփոխություններ առաջ բերում, եւ մեր աղոթները, որ լսելի է դառնում, մեր շրջապատում է լույս ենք լինում, այսինքն սկսում է քիչ-քիչ այս ավելի լույսը շատանալ, եւ սկսում ենք լույս տարածել, քիչ-քիչ նմանվում ենք Աստուն, այսպես, եւ Տերը մեր միջոցով մեր շրջապատի վրա էլ գործում է։ Դա է, որ ասում է, պիտի լույս լինեք, պիտի աղ լինեք, պիտի համ լինեք աշխարհին։ Մենք այս բնությունով չենք կարող, որտեղ նման ենք հենց աշխարհին, եւ չենք կարող ոչ մի փոփոխություն առաջ բերենք, բայց ինչքան որ ձգտում ենք Աստուն, Աստու Սուրբ Հոգին մեր մեջ գործում է, այն մեր ներսի մեղքի բնությունը պակսում է, եւ Աստված է մեր մեջ Երևան գալիս, եւ սկսում ենք լույս լինել մեր շրջապատի համար։ Դա Աստված, որ բոլորս հասնենք այն երջանիկ հույսին, որ ունենք մեր հոգիների փրկությունը, ամեն։